Aspetti se la dice. Gerasnote, Okevor Hayres, Astani Arapelchan, Karavalchan, Argeli Antamnes, Milani Hai Hamanki, Sireli Nergaz, Sutishnes, Chaturache Maisova, Riti, Amar, Chaturache Maisova, Aster Nergaz, Tanveluje. Իրար հետ լինելու առիթով եւ շատ խորհրդանշական է, որ ես Իտալիայում ժամանել պաշտոնական այցի առիթով, բայց առայժմ գտնվում եմ բացառապես հայկական օրակարգի շրջանակներում եւ մենք այստեղ եկանք Վենետիկից, որտեղ այցելեցին մեր պատվիրակության հետ Սուրբ Բազար կղզի Մխիթարյան միաբանություն եւ ահա մեր երկրորդ հանգրվանը Միլանի հայ առաքելական եկեղեցին է եւ իսկապես սա շատ սիմվոլիկ է, որովհետեւ այս ամենը մենք կապ չունի ինչ օրակարգով եւ որ երկիր են գնում, սկսած Սինգապուրի, Սինգապուր կատարած հիմայցի ընթացքում մենք տեսնում ենք հայկական, հայոց պատմության յուրօրինակ նմուշներ աշխարհի բոլոր կողմերում, մենք հանդիպում ենք մեր հայրենակիցների հետ եւ թերևս մեր այսպիսի սփռվածությունը աշխարհում որպես կանոն մենք ընկալում ենք եւ դրա մեջ ճշմարտություն կա մեր պատմական դժբախտության հետևանք որպես, բայց հիմա այս նոր ժամանակներում մենք փորձ պիտի անենք այդ պատմական մեր դժվարությունները կամ ավելի ճիշտ այդ դժվարությունների հետևանքները դարձնելու մի նոր առավելություն մեր ժողովրդի, մեր պետության, մեր ժողովրդի համար, որովհետև այս ուժը, որ մենք ունենք ամբողջ աշխարհում, այն կառուցողական ուժը շատ կարևոր եմ համարում. Սինգապուրի ամենահին եկեղեցին, հայկական եկեղեցին. Եվ ուզում եմ ընդգծել, որ հայերը բոլոր երկրներում, որտեղ եղել են, նպաստել են այդ երկրի շենացման, ավանդ են ունեցել այդ երկրի տնտեսության, մշակույթի, գիտության, կրթության մեջ. Եվ սա թերևս մեր ազգի, մեր ժողովրդի բնորոշ ամենակարևոր գիծն է։ Եվ ինչպես, եթե թարգմանենք այս ասածը ժամանակակից տերմինաբանությամբ, սա պիտի դառնա գիտությունը, կրթությունը, տեխնոլոգիան, պետք է դառնա մեր ժողովրդի, մեր պետության 21-րդ դարի առանցքային իմիջը, մենք այս իմիջով պետք է ներկայանանք նախ ինքներս մեզ, ապա եւ աշխարհի։ Սրբազանը խոսեց փոփոխությունների մասին, ես երբ նա խոսում էր, ես այս ընթացքում հիշեցի, որ 2-3 օր առաջ իմ Facebook-յան էջում տեղադրել էի Ուկասի ավետարանից 10 մնացի առակը, որին կարծիքով փոփոխությունների մասին, ընդհանրապես ներողություն խնդրելով, որ ձեր ներկայությամբ, հոգևոր հայրերի ներկայությամբ եւ այս տանիքի ներքո պիտի խոսեմ ավետարանից, բայց ես միշտ փորձել եմ ավետարանի մեջ գտնել ոչ միայն զուտ հոգևոր կամ կրոնական կյանքին, այլև աշխարհի կյանքին առնչվող իմաստներ։ Եվ 10 մնացի առակը հետևյալի մասին է, ամոզված եմ բոլորդ գիտեք, բայց իմ խոսքը կառուցելու համար կարճ պատմեմ։ Մարդը, Տերը, ինչ որտեղ մեկնելուց առաջ, ինչ որ նպատակով հրավիրում է իր ծառաներին եւ նրանց տալիս է 10 մնաց կամ 10 դրամ եւ որդորում է նրանց վերցնել այդ դրամը եւ ոստանում է, որ պահանջ վերադարձին պիտի հաշիվ պահանջի այդ դրամի համար։ Եվ երբ վերադառնում է, կանչում է
առաջին ծառային եւ ասում է ինչ արեցիր իմ դրամը, նա ասում է որ ահա ես քո այս դրամը աշխատացրի եւ շահեցի եւ 10 դրամ եւ Տերը գողում է ծառային, ասում է եւս 10 քաղաքի կառավարիչ կդարձնեմ քեզ, եթե շատ ճշգրիտ ճիշտ եմ, ոչինչ չեն ելել։ Երկրորդ ծառային է ասում, նա էլ ասում է, ահա քո դրամը կիրառելու արդյունքում եւս 5 դրամ շահեցի, նա նույնպես գողում է, ասում է եւս 5 քաղաքի կառավարիչ կդարձնեմ քեզ։ Եվ երրորդ ծառային, երբ հրավիրում է, երրորդ ծառան ասում է, գիտեի որ խիստ մարդ ես եւ հնձում ես այն, ինչ չես ցանել, վերցնում ես այն, ինչ չես դրել եւ չկորցնելու համար քո տված դրամը ես պահեցի եւ նույն կեր վերադարձնում եմ քեզ։ Եվ Տերը բարկանում է այդ ծառայի վրա ասելով, որ ինչու այդ դրամը չկիրառեցիր եւ դրանից շահույթ ձեռք չբերեցիր, եւ որպես պատիժ ասում է վերցրեք սրանից այս 10-ը մնացը եւ տվեք նրանց, ովքեր շահել են արդեն 10 եւ 5 քաղաքներ, եւ եզրակացությունը հետեւյալն է, երբ նրան ասում են, բայց չէ՞ որ նրանք արդեն ունեն այդ գումարը, ինչու ես նրանց նոր գումար տալիս, եւ շատ կարեւոր պատասխան է հնչում, ասում է ով որ ունի նրան կտրվի, ով որ չունի նրա չունեցածից էլ կվերցնի։ Սա իրականում ինձ համար փոփոխությունների մասին է, թե ինչ է տեղի ունենում այն անհատների, այն, եթե կուզեք, ժողովուրդների հետ, որոնք վախենում են փոփոխություններից, որոնք վախենում են քայլ անելուց, որոնք վախենում են իրենց ունեցածը կորցնելուց։ Այս առակը հենց ճշգրիտ դրա մասին է։ Եվ ուզում եմ ասել, որ մենք անընդհատ այդ տրամաբանության մեջ ենք եղել, մենք անընդհատ վախեցել ենք կորցնել։ Մենք այսօր էլ շատերը ցավոք սրտի վախենում ենք կորցնել, մենք վախենում ենք կորցնել մեր ինքնությունը, մենք վախենում ենք կորցնել մեր մշակույթը, մենք վախենում ենք կորցնել մեր երկիրը, եւ դրա արդյունքում իրականում կորցնում ենք, եւ մեր պատմությունը սա բազմիցս ցույց է տվել։ Եվ այս առակը առաջին հերթին նրա մասին է, որ մենք ահա չունեցողի կարգավիճակից, որից անընդհատ վերցվում են, պետք է ինքներս մեզ փոխակերպենք ունեցողի կարգավիճակի, որին անընդհատ տրվում է։ Իսկ սրա համար մենք չպիտի վախենանք ներդնել, մենք չպիտի վախենանք գործողություններից, որովհետև դրամը, ավետարանի այդ դրամը, որ ներդրվում է, շատ մեծ հավանականություն կար, որ նա նաև կարող է կորսվել։ Բայց աստվածաշնչյան ճշմարտությունը մեզ ասում է, որ եթե ուզում ես ձեռք բերել, առաջին հերթին պետք է հաղթահարես կորցնելու վախը։ Իհարկե այդ վախի հաղթահարումը անգիտակից կամ բնազդային երևույթ չէ, դրա համար պահանջվում է ջանք, դրա համար պահանջվում է հմտություն, եւ ահա մեր փոփոխությունների եւ մեր կառավարության ամենամեծ առաքելությունը հետեւյալն է. օգնենք ինքներս մեզ կորցնելու վախը հաղթահարելու գործում, որովհետեւ քանի դեռ չենք դադարել վախենալ մեր 10 մնասը կորցնելուց, երբեք եւս 10 մնաս չենք ունենալու։ Եվ սա է մեր կառավարության ամենամեծ առաքելությունը։ Մենք ուզում ենք, որ մենք ճեղքենք եւ հաղթահարենք, մանավանդ որ դուք շատ ճիշտ նշեցիք, շատ ճիշտ նշեցիք, ահա այդ 10 մնասն են նաեւ անկախ պետությունը, որ մենք ձեռք բերեցինք այդ տվում Աստծո աջակցությամբ համոզված են։ Ահա այդ 10 մնասն է նաև արցախյան հերոսամարտը եւ մեր ժողովրդի տարած հաղթանակը, որը մենք ձեռք բերեցինք մեր ժողովրդի, մեր ազատամարտիկների ջանքերի գնով։ Եվ ահա ինչ ուրեմն պետք է վախենա, կամ հարց հետևյալն է, իսկ ինչ արեցինք մենք այդ 10 մնասը, ինչ ենք անում մենք մեր պետականության հետ։
Ինչ ենք անում մենք մեր հաղթանակի հետ եւ ինչ արեցինք նախորդ 30 տարիների։ Ահա եկել էր եւ թույլ տվեք ասել, որ այս ամենի մեջ մեծ խորհուրդ կա, որ ահա 30-ամյա քաղաքական էլիտայի ժողովուրդը պահանջեց իր հաշիվը, ասեց, ահա ես տվել ենք 10 մնասը իդեմս հայոց պետականության, եկեք եւ հաշիվ տվեք, թե ինչ է կարել այդ պետականության հետ։ Եվ պատասխանը մեկն էր, գիտեք, մենք քանի որ վախեցանք կորցնել այդ պետականությունը, ահա պահեցինք այն 10 մնասի նման, պին, փակված, որպեսզի այն վերադարձնենք, եւ ժողովուրդը ձայն բազմած, ձայն Աստծո բանաձևով ասաց, որ ձեզնից պետք է վերցվի դա, եւ վերցվեց դա։ Նկատի ունեմ երկիրը կառավարելու այդ արտոնությունը։ Եվ հետեւաբար ինչ ենք անում մենք եւ ինչ ենք անելու մեր ժողովրդի տարած հաղթանակներով։ Հա, մեր ժողովուրդը ջանք է գործադրել եւ հասել է հաղթանակների։ Եվ 10 մնասի հաշիվը պահանջելու ժամանակներն են հիմա։ Եկել են արդեն եւ 2018 թվականի իրադարձությունները հենց 10 մնասի համար պահանջված հաշիվների արգասիքի։ Եվ ես ուզում եմ ասել, որ ահա նաեւ այս պատճառով մենք չենք վախեցել եւ չենք վախենում փոփոխություններից, որովհետեւ 2018 թվականից հետո Հայաստանի Հանրապետությունում չի եղել մի փոփոխություն, որից Հայաստանի ժողովուրդը տուժի, Հայաստանի Հանրապետությունը տուժի, հայ ժողովրդի միասնականությունը տուժի, եւ այս փոփոխությունների պրոցեսը շարունակվելու է, եւ մեզ ընձեռված է 10 մնասը անընդհատ ներդրվելու է եւ անընդհատ մեզ բերելու է նորանոր 10 մնասներ, եւ մենք ուզում ենք մեր ժողովրդի առաջ հաշիվ տալու այդ եզրափակիչ հաշիվը տալու օրը, ասենք ահա ներդրել ենք այդ 10 մնասը եւ ստացել ենք ուժեղ եւ հզոր Հայաստանի Հանրապետություն, ուժեղ եւ հզոր կրթություն, ուժեղ եւ հզոր տնտեսություն, ուժեղ եւ հզոր բանակ, ուժեղ եւ հզոր հատուկ ծառայություններ, ուժեղ եւ հզոր ի վերջո ժողովրդին ծառայելով այդ ժողովրդին դարձրել ենք եւ միասին դարձրել ենք շատ ավելի եւ շատ ավելի հզոր եւ շատ ավելի ուժեղ եւ շատ ավելի ինքնավստահ։ Գերաշնորհել, շնորհակալ եմ, որ ձեր խոսքով առիթ տվեցիք, որ այնինչ ուզում էի ասել, ասեի ավետարանական մոտիվներով։ Շնորհակալ եմ, սիրելի հայրենակիցներ, ուզում եմ ասել նաև եզրափակելով խոսքս, որ սիրում եմ բոլորին, որ հպարտանում եմ բոլորովդ եւ խոնարհում եմ բոլորիդ առաջ, եւ շնորհակալ եմ, որ այստեղ եք։ Հայաստանում մեծ ծառայության ճանապարհ
Շնորհակալ եմ շատ։ Ես հիմա ուղղակի այս ընթացքում բացեցի իմ մոտ եղած տեղեկատվությունը տեսնելու համար, թե Ստեփան Ավանում, օրինակ, մենք ինչ սուբվենցիոն ծրագիր ենք իրականացնում։ Առաջին տեղեկատվությունը ուղղակի հետևյալն է. Այս աշխատանքները ավարտված են, իդեպ, ուրեմն ասֆալտապատվել է Ստեփան Ավանում ներհամայնքային 3250 քառակուսի մետր ճանապարհ, կատարվել է 2853 քառակուսի մետր փոսալցում, և ընդ որում համայնքի փողոցների ասֆալտապատումը արվել է այնպես, որ համայնքի բնակիչների, այդ թվում նաև պակ դպրոց հաճախող սաների համար ապահով և հարմարավետ տեղաշարժի հնարավորություն ստեղծելու համար։ Այսինքն, նախագծված է այնպես, որ հատկապես դպրոցականներին հարմար լինի։ Հիմա նայում եմ Լոռու մարզում, ուղղակի մի հատ անցնենք, տեսնեմ ուրիշ բան ունենք Ստեփան Ավանում, թե չունենք։ Այս պահին չունենք Ստեփան Ավանում, բայց ես ձեզ ասեմ, ինչում է ամենամեծ պրոբլեմը։ Այո, մեկ ծավալով սուբվենցիոն ծրագրեր ենք մենք իրականացնում, և այս տարի կարող ենք առաջին անգամ 10 միլիարդ դրամ ծախսել սուբվենցիոն ծրագրերի վրա։ Նախորդ տարի նույնպես մենք սուբվենցիոն ծրագրեր ենք իրականացնում և պատրաստ ենք հատկացնել 10 միլիարդ դրամ։ Սուբվենցիոն ծրագրերը, որպեսզի պարզ լինի, թե ինչ են, դրանք հետևյալն են. կառավարությունը ֆինանսավորում է 60% մոտավորապես, բայց 40%-ը պետք է համայնքը ֆինանսավորի, և սրանով մենք ուզում ենք ստեղծել շահագրգռություն, որպեսզի համայնքները իրենց եկամուտները ավելացնեն, և համայնքի բնակիչները նույնպես իրենք շահագրգռվեն հարկեր վճարելու առումով, որովհետև ինչ երևույթ կա, օրինակ, շատ համայնքներում համայնքի ղեկավարները հարկեր չեն հավաքում, մտածելով, դե լավություն անեն մարդկանց, որպեսզի հաջորդ ընտրություններում իրենց ընտրեն։ Բայց դրա արդյունքում լինում են քանդված ճանապարհներ, փողոցներ և այլն, և մենք հիմա ցույց ենք տալիս, փորձում ենք ամենակարևոր մտածողության փոփոխությունը, որ ուզում ենք անել, մենք ուզում ենք ցույց տալ Հայաստանի քաղաքացիներին, որ պետությանը հարկեր վճարելով նրանք ներդրում են անում իրենց ապագային, որտեղ դրանով կառուցվում են ճանապարհներ, նրանով կառուցվում են դպրոցներ, նորոգվում են մանկապարտեզներ, ջրագծեր, լուսավորություն և այլն, և այսպես շարունակ։ Իհարկե, այս մտածողության, այս փոփոխության համար առաջին քայլը կառավարությանն է, որը պիտի ինքը հրաժարվի կոռուպցիայից, այսինքն այդ միջոցները թալանելուց, և պետք է քաղաքացիներին համոզի, որ ինքը արդյունավետ ծախսեր ի վիճակի է անել, և մենք գնում ենք այդ ճանապարհով։ Բայց գիտեք, տեսեք, դուք խոսում եք Ստեփան Ավանի մասին, այնտեղ առկա պրոբլեմների մասին, ես ուրիշ բան հիշեցի։ Ես հիշեցի, որ օրինակ սոցիալական նպաստների ոլորտում կոռուպցիոն ամենամեծ բացահայտումներից մեկը տեղի ունեցել Ստեփան Ավանը։ Եվ ինչ է տեղի ունեցել։ Հետևյալը, որ սոցիալական ապահովության ծառայությունը, Փարոս հայտնի համակարգի միջոցով, նախնական տվյալներով հաշտակվել է մոտավորապես 500 միլիոն դրամ։ Եվ ինչպես է եղել, որ պաշտոնյաները իրենց կեղծ տվյալներ ստեղծելով գոյություն չունեցող մարդկանց անուններով, ավելի ճիշտ գոյություն ունեցող մարդկանց անուններ, բացել են ընտրացուցակները, անուն ազգանունը վերցրել են, անձնագրի տվյալները վերցրել են, կեղծ նպաստառուի գործ են ստեղծել, նպաստ են նշանակել մարդկանց, և այդ գումարները յուրացրել։ Եվ հետևաբար գիտեք, հենց էլ այս 10 մնացի առաքի տրամաբանության մեջը, որովհետև այդ 500 միլիոն դրամը այնուամենայնիվ գոյություն ունեցել,
Եթե 500 միլիոն դրամը կարող էր դառնալ, եթե 500 միլիոն դրամը ներդրվեր Ստեփանավանում, կլինեին ճանապարհներ, բազմաթիվ փոփոխություններ կլինեին, բայց դա տեղի չի ունեցել։ Եվ հիմա այսօրվա փոփոխությունը հենց դրա մեջ է, հենց բովանդակային փոփոխությունը հենց դրա մեջ է, եւ ես ուզում եմ հույս հայտնել, որ կոռուպցիայի դեմ պայքարը Հայաստանում չի լինի միայն կառավարության գործով, որտեղ շատ կարևոր է ցավոք սրտի, մենք պետք է խոստովանենք։ Ինչալով իրավիճակը փոփոխելու համար իրավիճակի ախտորոշումը շատ կարևոր է։ Ցավոք, այո, ժամանակի ընթացքում շատ ու շատ քաղաքացիներ իրենք նույնպես ներգրավված են եղել կոռուպցիոն պրոցեսների մեջ, եւ պետք է հասկանանք, որ կոռուպցիայի դեմ պայքարը միայն կառավարության կամ իրավապահ մարմինների խնդիրը չէ, այլ նաև քաղաքացիների խնդիրն է, եւ երկիրը հնարավոր է ճգնաժամից դուրս բերել, նոր վիճակի հասնել, եթե կառավարությունը եւ ժողովուրդը նույն տրամաբանությամբ գործեն, քաղաքացիները նույն տրամաբանությամբ գործեն։ Հեղափոխությունից միջև այսօր այդպես էլ կա, եւ ես համոզված եմ, որ այդպես էլ կշարունակվի, եւ Ստեփանավանը, Գյումրին, Սպիտակը, Երևանը, բոլոր քաղաքները ու գյուղերը քայլ առ քայլ կվերակառուցվեն, կնորոգվեն, բայց ամենակարևորը այսօր Հայաստանի Հանրապետությունում նորոգված է մարդկանց հավատը սեփական ուժերի եւ սեփական երկրի ապագայի նկատմամբ, եւ սա ամենակարևոր նորոգումն է, որ տեղի ունեցել, եւ այս փոփոխությունը իր հետ բերելու է շատ ավելի մեծ փոփոխություն։ Շնորհակալ եմ։ Հաճույքով։ ժամանակը, որ իմ տղայի ծառայությունը ինքը 5 տարեկանից տեղա, մեկը 2 տարեկանից, մեկը 5 տարեկանից, ինքը 90% մնացել է դուրսը իտալացիների հետ, իր շրջապատի հետ, 10% տունը, դե ոնց ուզում են լինի, ինքը այլեն ինքը չի կարա դես դիրապետի, ինչ որ իտալերենը, իմ հիմա իրա դակումենտացիայի ժամանակն է, որ պետք է ինքը դակումենտ անի, ասում են պետք է գնաս Հայաստան, ներկայանաս, եթե ինքը թողի իր ուսումը, գնա Հայաստան, ինքը ոչ ընդեղ կարող է մի բանի հասնի, ոչ ընդեղ, ես 3 տարի, եթե ավարտի, ես ինձ ձերով կբերեմ, թող ծարայի, հարկ չկա, մենք Հայաստանի քաղաքացին, եւ ձեր ժամանակաշրջանում ես քրտում եմ, որ ծարայելը պետք է, իսկ չեմ ուզում երկարացնեմ ու հիշեմ անցյալը, համենայն դեպս լավ բանի համար չենք գտնվում այստեղ, հատկապես ես չէի թողա իմ հայրենիքը գայի։ Շատ լավ, հասկանալի է հարցը, բայց երեխայի համար հասկանալի է, ես ներողություն խնդրելով հարցին պատասխանեմ իմ սեփական օրինակով։ Իմ որդին սովորում էր Պարտուի համալսարանում, եւ 2017 թվի, 18 թվի նախաշեմին, այն ժամանակ ես վարչապետ չէի, ընդդիմադիր քաղաքական գործիչ չէի,
եկավ Հայաստան եւ այլևս չվերադարձավ, որովհետեւ մարտին լրանալու էր նրա 18 տարեկանը եւ արդեն ինքը դիտի ծառայել բանակ։ Այսինքն սկզբունքորեն եւ ասում եմ, ես եւ այն ժամանակ ես անդիմադիր էի վարչապետ չէի Հայաստանի Հանրապետության, բայց հետո այնպես ստացվեց, իրադարձությունները զարգացան, այսինքն ես դարձա վարչապետ, բայց այն ժամանակ մենք գիտեինք, որ ինքը պետք է զորակոչվի բանակ։ Եվ ես հասկանում եմ, որ մենք իսկապես բազում հանգամանքներով սփռված ենք ամբողջ աշխարհում, եւ ելի մի դեպք հիշեմ, 2017 թվականին ես այն ժամանակ ազգային ժողովի պատգամավոր էի եւ պատգամավորներով մեկնել էին զորամասերից մեկը ներկա լինելու զինվորների երթման արարողության, եւ ինձ այդտեղ դուք երբ որ ասում էիք իտալերեն, հայերեն իմանալու եք կապված, ինձ ահավոր գուզեց մոտավորապես մի քանի, համենայն դեպս մենք այսպես շարված էինք, իջոք բոլորին չէին լսում, ահավոր գուզեց մի քանի տեսարա, երբ զինվորները երթման գրքույկը վերցրած, թոթովախոս հայերենով, ակնհայտ ռուսերեն առոգանությամբ, Հայաստանի զինված ուժերում ծառայության անցնելու կապակցությամբ երթում էին տալ, զինվորական երթում։ Իմ առաջին կոչը այն է, եւ ես ուրախ եմ, որ դա որը մեկը չի կարող ասել, հա, ձենդ տակ տեղից դուրս գալիս, բացես բան ինչ կանես, ուրախ եմ, որ իմ որդին այսօր ծառայում է զինված ուժերում։ Ընդ որում, ես այն ժամանակ, երբ որ ընդդիմադիր պատգամավոր էի, ես որոշել էի, որ իմ որդին չպետք է փորձի բուհ ընդունվել Հայաստանի Հանրապետության տարածքում, որ այնտեղ չգիտեմ պարկետումով տեղի հավակնություն ունենա, եւ իմ որդին հիմա ծառայում է զինված ուժերում, եւ ես մեր բոլոր որդիներին կոչ եմ անում, ովքեր զինապարտ է, գալ հայրենիք եւ զինվորական ծառայություն անցնել հայոց բանակում, մանավանդ որ բանակում այսօր շատ ծավալուն բովանդակային փոփոխություններ են տեղի ունենում, եւ հայրենիքի առաջ պարտքը կատարելը, կարծում եմ, կարեւոր է բոլորի համար, առաջին հերթին ինքնազգացողության, ինքնագնահատականի եւ ապագայի համար։ Սա իմ առաջին արձագանքն է, բայց ես ուզում եմ ասել, որ մեր օրակարգում կա նաև հարց, թե արդյոք կան մարդիկ, ովքեր օբյեկտիվ պատճառներով չեն կարող այսպես վարվել, եւ գուցե թե նրանց իրավիճակը մի փոքր այլ է, եւ մենք այդ դեպքերը նույնպես կքննարկենք, բայց ես հիմա չեմ կարող ասել, թե ինչ եզրակացության կգա։ Իմ առաջին ցանկությունը, նաև խնդրանքը, նաև ակնկալիքը, նաև պահանջը այն է, որ Հայաստանի Հանրապետության զինապարտ բոլոր քաղաքացիները գան Հայաստան, զորակոչվեն բանակ եւ ծառայություն անցնեն որպես Հայաստանի Հանրապետության հպարտ քաղաքացի, Հայաստանի Հանրապետության հաղթական զինված ուժերի։ Շնորհակալ եմ։ Բարո Փաշինյան։ Ես ընդհանրապես իմ տղան էլ պետք է սովորեր 3 տարի, հեկելա ծառայելա, իմ տղան, այսինքն ես հիմա ձեր տեղում, ձեր իրավիճակում։ Առանց դոկումենտ, առանց իտալական փաստաթղթի պետք է շարունակի ու ունենա խնդիրներ, չգա Երևան, ես անկեղծ եմ ասում ձեր։ Հիմա դեսպանատում կարող է դիմել, հայրենիք վերադառնալու համար փաստաթուղթ կարող է ստանալ, գալ անձնագիր ստանալ, բժշկական հանձնաժողով անցնել, առողջությունը հաստատել, զորակոչվել բանակ, ծառայել, ավարտել եւ գալ կրթությունը ուսումը շարունակել։ Արդեն չի սովորում եք։ Շնորհակալ եմ։ Բենետոյի շրջանից կա։ Ես եմ։ Բենետոյի շրջանից։ Բենետոյի շրջանից։
Քարահունջի վերաբերյալ ի՞նչ իմաստով։ Հույս ունեմ քարահունջի օղին նկատիչում։ Ես ուզում եմ, գիտեք, այնքան հետաքրքիր է, էլի է։ Այսինքն ամբողջ, ասենք, եգիպտական բուրգերում արդեն 100 քանի տարի, 130-150 տարի պեղումներ են տեղի ունենում, հայտնագործություններ են տեղի ունենում, եւ ասենք, ես չգիտեմ, այնտեղ ահազան կա, որ պեղումները արվում են հատուկ նրա համար, որ նենգապոխեն հուշարձանի էությունը։ Հասկանում եք, այդպիսի պեղումներ նենգապոխելու պատճառով տեղի ունենում միայն Հայաստանում, չգիտես ինչու։ Միշտ Հայաստանում որևէ հուշարձանի, երբ որ որևէ մեկը մոտենում է, նա ունի միայն մի նպատակ՝ նենգապոխել, ոչնչացնել, թաքցնել, փոխել, դարձնել, չգիտեմ ինչ որ։ Էս որտեղից մեզ էս մտածողություն, որտեղից։ Որտեղից ես ուզում եմ հասկանամ, էլի 10 մնացի առակն, այսօրից սիմվոլիկ ամեն ինչ 10 մնացի շուրջը, վայ մեր հուշարձանին մոտ չգա, բոլորը ընդունեք, որ նա 25,000 տարվա հուշարձանն է, բայց հանկարծ չուսումնասիրեք, հավատացեք ավանդույթին, այն սարի վրա կա մի հովիտ պապիկ, որը վստահաբար գիտի, որ դա 25,000 տարվա հուշարձան է, բայց հանկարծ գիտական մեթոդ չկիրառեք, որովհետև այն ինչ որ գիտի պապիկը, որը այդտեղ նրա պապիկն էր, եւս 20,000 տարի նրանք այդտեղ իրենց հոտն են արածացնել, այ դուք հավատացեք նրան, որ դա 12,000 տարվա, բայց գիտական մոտեցում հանկարծ սա կներեք, այս մոտեցումը ինչքան էլ բարդ լինի, ես համարում եմ խայտառակություն, որը մեզ խայտառակ է անում մեր առաջ եւ բոլորի առաջ։ Չի կարելի այսպես, այ հանկարծ գիտական, սա հասկանում եք, մեզ, ես խոսում էի նոր իմիջի մասին, բայց մենք անընդհատ ինչ որ մի ուժ կա, որ մեզ անընդհատ գլորուն տանում է այդտեղ, որ այ պեղումներ են Հայաստանի Հանրապետությունում, հա, ուրեմն մեր հուշարձանը բան են անում, ոչնչացնում են։ Կրթական համակարգում ուզում են բարեփոխումներ, հա, ոչնչացնում են մեր ազգային ինքնությունը, ուզում են բարձրագույն ուսումնական հաստատությունները վերափոխել, հա, անպայման ուզում են ոչնչացնել մեր գիտությունը, բա Մխիթար Գոշը ուր մնաց, բա Անանյա Շիրակացին ուր մնաց։ Չի կարելի այդպես, ժողովուրդ ջան, մենք չենք կարող այս ձևով ժամանակակից աշխարհում, հեսա գալու է մեզնից էլ է Աստված հաշիվ պահանջելու, ասելու է ձեր պետականությունը, որ ձեզ տվել են, ի՞նչ է կարելի։ Մենք ասելու ենք, այնպես ենք քարահունջը, չենք թողել ոչ մեկ մոտենա քարահունջին, որովհետև գիտենք, որ դու Աստված, նախանձոտ Աստված ես, եւ պատժել մենք վախեցանք, որ դու մեզ կպատժես, եթե մենք քարահունջին մոտիկ թողենք որևէ մեկին, եւ Աստված ի՞նչ կասի մեզ, կասի չար ծառա, այ քեզնից կվերցնեմ քո չունեցածը եւ կտամ նրան, ով ունի։ Ես դրա համար եմ խոսքում ասում, ես ուզում եմ, որ մենք չունեցող ժողովրդից վերածվենք մեր մտածողության մեջ, որովհետև իրականության մեջ մենք ունեցող, չունեցող մտածողությունից դառնանք ունեցող մտածողություն։ Ես ձեզ հավաստիացնում եմ, Հայաստանի Հանրապետությունում կա լեգիտիմ ժողովրդի քվեն ստացած իշխանություն, եւ որևէ մեկը չի կարող որևէ բան վերցնել հայ ժողովրդից մեր պատմությունից, քանի դեռ ես Հայաստանի Հանրապետության առնվազն, ինձնից հետո էլ կգան նոր վարչապետեր, համոզված եմ ժողովրդի կողմից ընտրված, որովհետև ժողովրդավարությունը
հայաստանում անշրջել է եւ այդ պայմաններում ոչ մեկ ոչ մի բան չի կարող վերցնել։ Ես գուցե լսեիք իմ պատասխանը, թե գնում եք դա։ Ուրեմն, դեսեք անհատ ասում են ատելության քարոզ, իսկ ում և որտեղ է տանում այդ ատելության քարոզը։ Գիտեք, եթե Հայաստանում եղել են իշխանություններ, որոնց նկատմամբ ժողովրդի ունեցած միակ զգացումը ատելությունն է, դրանում իմ մեղքը ո՞րն է։ Մենք ում ենք կոչ արել, որ ատել, ընդհակառակը մեր հեղափոխությունը եղել է սիրո և համերաշխության հեղափոխություն։ Երբ որ ասվում է, ասում են, որ Արցախի հարցում մենք չունենք ռազմավարություն։ Իսկ ո՞րն էր Սերժ Սարգսյանի և Ռոբերտ Քոչարյանի ռազմավարությունը։ Մեղրին տանն էր ռազմավարությունը, թե այն էր, որ այսպես ասած, ինչպես իրենք էին բանակցում Ադրբեջանի 7 շրջանները վերադարձնեն խաղաղության դիմաց։ Որն էր ռազմավարությունը Սերժ Սարգսյանի, որ Աղդամը մեր հայրենիքը չէ։ Եվ հիմա նրանք մեզ մեղադրում են, որ մենք հող ենք վերադարձնում։ Իսկ որ ինստիտուտները, այո, եթե պետական ինստիտուտ ասելով նկատի ունեք կոռուպցիա, այո, այդ ինստիտուտը քանդված և ջախջախված է, և այդ ինստիտուտի ողնաշարը ջարդված է Հայաստանի Հանրապետությունում։ Եթե դուք ատելություն ասելով նկատի ունեք մեր այն պնդումը, թե գողացված մինչև վերջին կոպեկը վերադարձվելու է, այո, վերադարձվելու է, իմիջ այլոց, Իտալիայում, այսօր Իտալիայում թաքնված են որոշ ամենահայտնի կոռուպցիոներներ, Եվ որևէ մեկը հույս չունենա, թե պլստալու է, Հայաստանի արդարադատության ձեռքը հասնելու է նրանց, չգիտեմ Վատիկանների որ պատվալներում են պահպած, վզներից բռնելու են քանենք, տանենք կանգնեցնենք դատարանները, Ես գողացված վերջին կոպեկը պետք է վերադարձնենք ժողովրդին։ Պետք է վերադարձնենք, մենք քարոզում ենք սեր, եկեղեցում ենք մենք գտնվում, ես ինքս, ինչպես մեր տեր Հիսուս Քրիստոսն էր սեր քարոզում, բայց երբ որ եկավ ժամանակը, նա մտավ տաճարի տարածք և շուռ տվեց սեղանները, ասելով, որ ես տաճարը, սրբության տաճարը դուք դարձրել եք առևտրի և դալալության միջավայր, նույնիսկ Հիսուս Քրիստոսը մտավ տաճար և շուռ տվեց այն սեղանները, որտեղ պղծվում էին սրբությունները։ Եվ մենք չենք կանգնելու ոչինչի առաջ, ովքեր ես հրաժարականի մասին մտածելու կարիք չունեմ այնքան ժամանակ, քանի ունեմ Հայաստանի Հանրապետության ժողովրդի վստահություն։
իս երբ որ չունենամ ժողովրդի վստահությունը որևէ մեկի չեմ թողնի որ նույնիսկ ախնարկի դրա մասը րոպե առաջ որովհետև վարչապետը որը չունի ժողովրդի վստահությունը անկախանձերից չարիք է երկրի համար ղեկավարը որը չունի երկրի վստահությունը ժողովրդի վստահությունը անկախ անձերից չարիք է երկրի համար այնպես ինչպես կներեք չարիք են եղել բոլոր ղեկավարները սկսած 1996 թվականից երբ որ առանց ժողովրդի վստահության տիրացել են իշխանությանը եւ փորձել են պահել այդ իշխանությանը մեր օրոք այդպիսի իշխանություն եւ այդպիսի իրավիճակ չի լինել Ես ներողություն եմ խնդրում մի վերապահում 1999 թվականի խորհրդանական ընտրությունների արդյունքներով Հայաստանում ձևավորվել է իշխանություն, որը ունեցել է ժողովրդի վստահությունը, բայց որը ցավոք գլխատվել է 1999 թվականի հոկտեմբերի 27-ին, սա կարևոր ուղի։ Ուրեմն դառնալով այդ գազմագերպության ժառանգական հարցի բարձրանումը ես ինքս համանդան եմ դիմակերի երկրորդ ուրեմն այս այդ հազվադեպ դարույցներից մեկն է որ պրոֆեսիոնալ առումով մշակութային եւ ակադեմիական ծրագրավորումներ ասում այսինքն այդ կորձը մեր օդինչը մեր առօրյա պրոֆեսիոնալ աշխատանքն է եւ կորձերի մեծ մասի իրականացումը լինում է անշուշտ հայաստանի հայաստանից լինում է օդար ֆոնդերով միջազգային մեծ ֆոնդերով յուրաքանչյուր ծրագիր գավաղազնել մի քանի 100,000 դրամ այլ 1-2 միլիոն ավելի։ Մեր հարցն է Հայաստանի այսօրվա քաղաքականություն ինչ մշակութային ծրագրավորումի իր հարաբերության մեջ օդարաշխարհն է, իր օդարաշխարհը։ Նկարի պետք է ունենանք, որ գան մշակույթի մեծ մայրաքաղաքներ Եվրոպայում, որոնց կարգին նաև դեմոկրատիկ ու գամիջազգային մի քանի մեծ մախասերություններ, ուր Հայաստանն այդ մասնակցությունն է ունենում։ Գիտենք, որ մեր քրացի եւ դժբախտաբար դժմանի եւ իր ադրբեջանը այդտեղ հսկայական գումարներ ածում։ Ես կարծում եմ, որ մենք կկարողանանք համագործակցության նոր դափն ստեղծել Հայաստանի իշխանությունների հետ։ Մենք պատրաստ ենք նույնիսկ Հայաստան կար ձերով խորհրդացի մարտկամարմինների հետ խորհրդացի, որովհետեւ այդ բանը ավելի խորացնում Եվ դեսնենք թե սիներգիայով օդար ֆոնդերը եւ Հայաստանի ձեռնարկական ֆոնդերը ինչ կարող են հաղթահարել։ Շատ անգամ անարժեք գործունեության, այսինքն առաջարկների եկսական միլիոններ զարսելով Ադրբեջանը շատ ավելի արդյունքների է ասում քաղաքական առումով, իրենք ուշադրություն քաղաքական առումով անում, բայց հանգստաբար մենք ավելի ունենք, ավելի արժեքով ունենք մեր գերազանցելու գործունեության։ Ուրան մենք այդ փորձառությունը ունենք, այս նաև տուրիզմը զարգացնելու բան է, արիտը, այսինքն մշակութային ծրագրավորումը եւ կարողությունը, արիտը, որպեսզի Հայաստանի տուրիզմը զարգանա եւ ավելի տնտեսությունը զարգանա։ Ես կարծեմ հարցումի նաև խոհարցումի հեյությունը կա, եթե ուրիշ բան գիտես, ավելցնես։ Ժամանակի պակասը։ Ուրեմն մենք պատրաստ ենք Հայաստան կան երբ հանդիպում ունենալ Բալկանի շարժումների հետ, նաև ծերեք է դեպի կարգավորումը։ Այս տարի Հայաստանը ներկայել է Pan-European Austria Awards Եվրոպական մրցանակը եւ ու մրցանակը դա Հայաստանը եւ փորձում ենք աշխատել, որպեսզի Հայաստանը միշտ կա Եվրոպայի մեջ եւ միշտ այնի լինի հայկական միջոցով։ Հարցումը հստակ է։ Այո, երկրորդը ներգրավվում է Եվրոպան Օսլոյի մոտ Հայաստան։ Շատ լավ։ Գիտեք,
ընդհանրապես մշակութային ժառանգությունը եւ մշակութային քաղաքականությունը շատ կարեւոր է մեր հենց ինքնության պահպանման եւ զարգացման տեսակետից, ես ուղղակի միջայլոց ասեմ, որ մենք մշակութային ժառանգության պահպանման խնդիր ունենք եւ Հայաստանում եւ Հայաստանի տարածքից դուրս, ամբողջ աշխարհում մենք ցավոք սրտի բարեբախտաբար մենք աշխարհում այնքան շատ մշակութային ժառանգություն ենք ստեղծել, որ հիմա երբեմն դժվարություններ ենք ունենում այդ մշակութային ժառանգությունը պահպանելու։ Ինչ վերաբերում է Հայաստանի Հանրապետությանը, այո, մենք քննարկում ենք եւ միջայլոց նաեւ հայ ռակելական եկեղեցու հետ ենք քննարկում, որ պետք է պետական ծրագիր լինի նաեւ բազմաթիվ տաճարներ, որոնք չեն գործում որպես գործող եկեղեցի, պետական ծրագիր իրականացվի որպես մշակութային ճարտարապետական հուշարձաններ պահպանելու համար։ Մենք գիտենք կարևոր ծրագրեր ենք իրականացնում մշակութի ոլորտում, օրինակ շատ երկար տարիներ համոզված եմ շատերը լսել եք, որ Հայաստանի ազգային պատկերասրահը ահազանգում էր, որ բավարար պայմաններ չլինելու պատճառով գլուխգործոցները փչանում են պահեստարաններում, եւ մենք ընդհանեն ամիսներ առաջ միջոցներ տրամադրեցինք, որպեսզի պատկերասրահում ժամանակակից օդափոխիչ համակարգ տեղադրվի, որը կփոխի իրավիճակը, եւ հիմա այդ ծրագիրը իրականում ենք։ Մենք հիմա ծրագիր ենք իրականացնում երեխաներին մշակույթի հետ, քանի որ դուք մշակութային քաղաքականության մասին եք, մշակույթի եւ երեխաների առնչությունները կազմակերպելու։ Առաջին անգամ պատմության մեջ Հայաստանի պետական բյուջեից տրամադրված են միջոցներ, որ բոլոր աշակերտները երկրի ու առանց բացառության պետական բյուջեի հաշվին տարին մի անգամ այցելել թատրոն, մի անգամ թանգարան եւ մի անգամ համերգասրահ։ Սրան զուգահեռ մենք իրականացնում ենք ծրագիր, որ որևէ համերգից առաջ նվագախմբի մի քանի երաժիշտներ այցելում են դպրոց եւ դպրոցում ներկայացնում են կտորներ առաջիկայում սպասվելիք համերգից, եւ երեխաներին բացատրում են այդ դասական երաժշտության, ինչու է գնող գործոց, ինչ են իրենք պատրաստվում նվագել, եւ երեխաներին հրավիրում են համերգասրահ, էլի պետական բյուջեի միջոցների հաշվին, եւ ինչն է հետաքրքիր, որ մեր վիճակագրությունը ցույց է տալիս, որ այս ծրագրին 1-2 անգամ մասնակցած երեխաները հետագայում իրենք ինձ նախաձեռնությամբ այցելում են դասական երաժշտության համերգին։ Մենք մշակութային քաղաքականության առումով շատ մեծ խնդիր ունենք թանգարանների կառավարման առումով, որտեղ մեր երկրում կան թանգարաններ, որոնք ունեն շատ մեծ թվով հաճախորդներ, այցելուներ, եւ կան թանգարաններ, որտեղ օրը տարվա ընթացքում շատ քիչ մարդիկ են մտնում։ Եվ մենք պետք է հասկանանք, թե ինչպես պետք է կառավարենք այս process-ը, եւ իհարկե համապատասխան խորհրդատվություն, օգնություն, աջակցությունը այս տվում նաև մշակութային ենթակառուցվածքների կառավարման առումով շատ օգտակար կլինի, մանավանդ որ մենք հիմա այս տարի տուրիզմի եւ նաեւ մյուս տարի տուրիզմի նախորդ տարին դիպես ունեին, տուրիզմի շատ մեծ աճ ունենք, շատ մեծ չէ, բայց այս տարվա 10 ամիսների կտրվածքով 14.4% տուրիզմի աճ ունենք, եւ այդ տուրիստները մեզ հնարավորություն են տալիս, որ մենք մեր մշակույթը սկսած Քարահունջից ավարտված մեր միջև տաճարներ, ազգային պատկերասրահ, թանգարաններ նորովի ներկայացնենք, բայց իհարկե դրա համար պետք են մարդիկ, ովքեր ունեն համապատասխան ավելի լավ հմտություններ, եւ ձեր աջակցությունը շատ կարեւոր կլինի։ Նաեւ խնդրում եմ ուղղակի ձեր կոորդինատները փոխանցեք մեր թիմի ներկայացուցիչներից որևէ մեկին, որպեսզի հետագայում ավելի կոնկրետ ծրագրեր հնարավոր լինի իրականացնել։ Շարժման առաջին ինձ դերեկացրեցին,
Извините, вы, вы член армянской общины христианин? Вы член армянской общины христианин? Я видеоблогер Атап Улайн. Я из Азербайджана, но блоги мне много знают из нашей страны. Вы как демократ, скажите, пожалуйста, вот весь мир... Пожалуйста, подойдите. Может, вы с ними тоже снимаете? Давайте. Весь мир признал геноцид азербайджанцев со стороны армян. Ну, когда это прекратится? Надо прекратить. Пожалуйста, прекратите, умоляю вас. Прекратить надо эту войну. Нам эта война не надо. Мы хотим демократию, мы хотим свою родину, землю. Освободите наши земли, пожалуйста, господин министр. Еще хочу сказать, Скажите, пожалуйста, да? Да. У Ильхама Алиева 10 миллионов тоже герои, как мы борьбы с Ибрагимом, и как Мамед Асадова. Нам надо мир. Надо. Саксян тоже пришел, ничего не сделал. Кочарян тоже. Вы тоже этой практикой продолжайте. Нам надо мир. Мир. Освободите нашу родину, что я пошел видеть свою Хаджалы, видеть свою Шушу, Карабаху. Шабля. Во-первых, я хочу констатировать, что вообще и в теории, и в практике невозможно представить, что как армянин зашел в такое мероприятие. Зачем его взяли? Позовите его сюда, взяли наш телефон. Вы же демократ. У вас есть телефон. Позовите его, вы же демократ. Минуточку, пожалуйста. Позовите моего друга, вы же демократ. Позовите министра, вы же министр. Позовите его, пожалуйста, вы же демократ. Куда вы нацелились? То Хенга. А вы мне даете шанс, что отсюда выйду? Да. Я отсюда выйду безопасно. Вы мне этот шанс даете? Да, я гарантирую вас. Позовите тогда этого человека. Позовите, пожалуйста. Вот позовите. То Хенга, то Некари. Во-первых, давайте констатировать, что невозможно представить, что... Это все здесь хотят мир, хотим мир. Вы позвольте ответить на ваш вопрос. Да? Вы уже закончили, да, ваш вопрос? Вы закончили ваш вопрос? Нет, мой последний вопрос. Давайте сделайте паузу. Я хочу вам это представить, Дильгаму, Шахпазу, что освободите. Делайте паузу. Позвольте ответить на ваш вопрос. Я хочу констатировать, что это факт, что вы, азербайджанец, вошли в армянскую церковь, где находятся армяне, и вы задали вопрос премьер-министру Армении. Я хочу констатировать, что это невозможно представить, что армянин имел возможность зайти в мероприятие, на встречу, где участвует президент Азербайджана. Это во-первых. Во-вторых, вы сказали, что весь мир признал геноцид азербайджанцев. Это обыкновенная ложь, потому что даже бывший президент Азербайджана Аяз Муталибов дал интервью газете, независимой газете российской, и это интервью есть, и сказал, что события в Ходжалу организовала азербайджанская оппозиция, чтобы организовать изменение власти, переворот в Азербайджане. В-третьих, Когда будет мир? Третье. Я предложил. Почему? Я здесь один, вас много. Не беспокойтесь, все нормально. Третье. Я предложил формулу мира
президенту Ильхаму Алиеву. Я сказал, я первый лидер Армении, который заявил, что любое решение Нагорно-Карабахской проблемы должно быть приемлемым для народа Армении, для народа Нагорного Карабаха, для народа Азербайджана. Я предлагаю, что президент Азербайджана сделал такое же заявление, потому что это главная формула и платформа для мира, для стабильности в нашем регионе. В-третьих, как в 1988 году парламент, тогда назывался Верховный Совет на автономной области Нагорного Карабаха, использовал свое законное право на самоопределение. И после этого власти Азербайджана предприняли силовые попытки, чтобы взять законные права у Верховного Совета Нагорного Карабаха. После этого, как Азербайджан объявил о своей независимости от Советского Союза, так и Нагорный Карабах заявил о своем независимости от Азербайджана. И как Азербайджан стал независимым государством, так и Нагорный Карабах стал независимым государством, законным. Третье. После этого Азербайджан начал агрессию против народа Нагорного Карабаха. Вот вы говорили про Шушу, а из Шуши ежедневно бомбили мирное население Степанакерта. Ежедневно бомбили детей, бомбили женщин. И народ Нагорного Карабаха принял правильное решение, и он организовал самооборону. Я горжусь народом Нагорного Карабаха, что он сумел защитить себя. И те агрессивные выпады, которые организовали азербайджанцы, они поняли, что нельзя говорить с силой с народом Нагорного Карабаха. И я надеюсь, что были сделаны соответствующие выводы, и президент Азербайджана примет мое предложение и сделает заявление о том, что любое решение Нагорно-Карабахского конфликта должно быть приемлемо для народа Армении, для народа Нагорного Карабаха и для народа Азербайджана. Клиники, наши братья, освободите их. У вас, мы сейчас... Ну, Карабах есть, Азербайджан, это всегда Карабах наш. Карабах есть всегда Азербайджан. Да. Все, я ушел. Спасибо вам. Безопасно. Да, у вас есть проблемы. Пожалуйста. Да. Безопасно. Пустите. Джорджан, мен артежаманай. Այո, մենք հիմա միատ հարավություն ունենք անելու, որից հետո արդեն մեր ժամանակը սպառում։ Մեծանքով պարոն Վարչապետ, շնորհակալ ենք ձեր ներկայությանը, ձեր բարձրագույն Ես
Շնորհակալություն շարժողության։ Հիմա մենք այստեղ պարգևատրման արարողություն ունենք իրոք։ Այսպես կարող ենք դիտորդ դնել, որ Երևան տեսակարգել։ Gracias.